Thanks in advance for visiting our school. Nous vous disons de tout cœur, soyez les bienvenus. Հաղի նպատակն է Հայաստանի Հանրապետության բոլոր հանրակրթական դպրոցների աշակերտներին խաղի միջոցով ծանոթացնել Եվրոպայի պատմությանը, մշակույթին, Եվրոպական միության գործունեությանը, կառույցներին, ինչպես ձևավորվեց, քանի երկրներ են միացած Եվրոպական միությանը։ Խաղը գործում է օնլայն հարթակում, հնարավորություն տալով դասարան կրթական ծրագրի շուրջ 1 միլիոն բաժանորդներին ծանոթանալ խաղին, բայց խաղը ունի եւս մեկ առավելություն, այս անգամ այս խաղը նույնպես հնարավորություն է տալիս Facebook սոցիալական ցանցի գրանցված բաժանորդներին նույնպես օգտվել այս խաղից եւ ծանոթանալ Եվրոպայի պատմությանը եւ մշակույթին։ Երկու շաբաթ առաջ մեկնարկեց բետա տարբերակը խաղի, որպեսզի կարողանանք կարծիքներ ստանալ խաղից, ասեմ, որ արդեն երրորդ շաբաթն է իրականում, 3 շաբաթվա ընթացքում մոտ 91234, եթե չեմ սխալվում, խաղացողներ արդեն խաղացել են, որոնցից նույնիսկ 4-ը կարողացել են ամբողջությամբ բացահայտել Եվրոպան։ Ես կարողացել պատասխանել, արդյոք հետաքրքիր է։ Շատ հետաքրքիր է, ես այս խաղով նոր բաներ եմ սովորում եւ նոր բաներ եմ ինձ համար բացահայտում։ ԵՄ-ի մասին շատ տեղեկություններ իմացա, իր անդամակցող երկրների մասին։ Նոր բաներ կան, որոնք մենք չգիտեինք եւ բաներ կան, որ գիտեինք, փորձում ենք մեր ուժերը։ Կոնկրետ հենց այս հարցը ես չգիտեի, սովորեցի։ Կան հարցեր հեղինակների համար, թե որ գիրքով է գրել կամ թվականներ են հարցնում, որ երկիրը երբ է միացել ԵՄ-ին։ Շատ հետաքրքիր է խաղալու ու ցկում է խաղալուց էլի ես ուզում խաղալ։ Կուզենայի լինել բացահայտիր Հայաստանը խաղը, քան որ ամեն Հայաստանում ապրող քաղաքացի պետք է իմանա Հայաստանի ածեր ճանապարհը, դժվարությունները եւ հաղթանակները։ ԵՄ-ն հպարտ է նման ծրագրին աջակցելու համար։ Հուսով եմ, որ հարյուրավոր երեխաներ խաղի միջոցով կկարողանան ծանոթանալ եվրոպական երկրների պատմությանն ու մշակույթին։ Ընդհանրապես դասարան ծրագիրը շատ հետաքրքիր է։ Նման կրթական ծրագիր աշխարհի այլ երկրներում չկա։ Ապագան ձեր ձեռքերում է, լավ սովորեք։